Նվազագույն աշխատավորձը կառավարությունը 3 բարձրացրեց 55000 դրամից սարքելով 68000 դրամ։ Ինչպես եք վերաբերում դա փոթապի բնակիչների հետ։ Ոչ, դա օգնություն չի։ Իմ կարծիքով դա օգնություն չի։ 10000-ից կոմեկ, բայց էլի քայլ է, էլի այն չեղաստեղը էլի լավ է, էլի նորմալ ասենք։ Իմ կարծիքով ստեղի պայմաններում գոնը 100000 պետք է լինի, ստեղի պայմաններում իմ կարծիքով, որ մարդ նորմալ, ես չեմ ասում, ընդի լավ, նորմալ հանգիստ կարողանա ապրի, գոնը 100000 լինի, իմ կարծիքը դա է։ Գնահատում շատ դրական, ընդհանրապես համարում եմ, որ լավ աշխատում էր կառավարությունը։ Դե ինձ թվում է աստիճանաբար մինչև 100000 պետք է բարձրանա մոտակա 2 տարվա ընթացքում։ Շատ լավ եմ գնահատում, գովելի է, բայց կցանկանայի, որ ավելի բարձրացում լինի։ Նվազագույն աշխատավարձը պիտի լինի 160000 դրամ։ 160000 դրամ այսօրվա դրության մեջ Հայաստանում նվազագույն ծախսերը, որը բնակիչին պետք է, դա ընդամենը պետք է լինի 160000 դրամ։ Դա նվազագույն եմ ասում, բայց գովելի է, որ քայլեր կան եւ պետք է որ հուսանք լավ լինի։ Ես գնահատում եմ շատ լավ, որ բարձրացնեն, որ ժողովուրդը աշխատի, լավ լինի ժողովրդի համար, որտեղ շատ ցածր է։ Դա բավական է։ Բավական է միայն այն, որ ժամերը երկար չլինի համել աշխատանքային, համ փողը քիչ, համ ժամերը շատ։ Դա թող կառավարությունը իմանա առաջ հերթին, որ ոչ թե առավոտից մինչև 12-ը աշխատեն ժողովուրդը, բայց 50-60000-ով։ Շատ քիչ է, որովհետև բանը ծախսերն ավելի շատ են, քան իրենց տվածը, եւ թոշակը եւ աշխատավարձը։ Վադը չի, որ գամած-գամած կբարձրանա միանգամից, ինչպես կարող ան լինի։ Լավ է, ամեն ինչ նորմալ է, մենք գոհ ենք այս Պաշինյանից, դա Աստված, որ այդ թոշակներն էլ բարձրացնեն։ Կառավարությունը երեք նաև նախագիծ ընդունեց, որով մինչև 18 տարեկան երեխաների բուժօգնությունը սպասարկումը անվճար է։ Տեղյակ եք դրա մասին։ Այո, եւ դա շատ ճիշտ է։ Երեխաներին ամեն ինչ անվճար դինի, թե ուսումը, թե մանկապարտեզը, թե դպրոցը, լրիվ անվճար դինի։ Կոնը մինչև չափազ դառնալը, մինչև 18 տարեկան դառնալը պետք է անվճար լինի իմ կարծիքով։ Նորմալ է, նորմալ։ Եթե սենց էլ գնան, լավ է, էլի լավ է։ Այս ձև շարունակվի, շատ լավ է։ Արտակարգ, արտակարգ։ Դիմել եմ, ունեմ փոքրիկներ, բնականաբար ճիշտն ասած անգամ չեմ մտածել ոնց եմ սպասարկվել, երևի անվճար ա դրա համար չեմ մտածել։ Ես ինքս բժիշկ եմ, ստոմատոլոգ եմ մանկական, եւ շատ լավ եմ գնահատում, դա գովելի է, պետք է որ անվճար լինի, որ մենք գիտենք Հայաստանում ենք ապրում, ժողովրդի կենսամակարտակը, իր հնարավորությունները շատ այն նվազին, որ չեն կարողանում իրանց ստանել երեխաներին կամ բան բուժօգնության։ Պետք է որ աջակցեն, պետք է որ այնպես լինի, որ ավելի այդ ամենի ճանաչենք ծառայության սամանը, ծառայության որակը, եւ ասենք սպասարկման, ասենք այնտեղ ծառայություններ կան, որ հասանելի լինի, ու ասենք կարճ սահմանափակ չլինի օղակը, այդ իմաստով եմ ասում, էլի, բայց ինչ մնում է, որ այս նախագիծը կա, շատ լավ է, գովելի։ Չէ, չգիտեի, ու շատ լավ է, ես գոհ եմ իրանից, շատ գոհ եմ մեր ղեկավարությունից, եւ շատ ուրախ։ Շատ լավ է, որովհետեւ առանց այդ ժողովրդի վիճակը ցաները աշխատանք չկա, իսկ բուժումը ընդհանրապես ցերերին է պետք լինի, բոլորին է պետք լինի ավճար, որովհետեւ մարդիկ կարողանան այդ իրենց ստացած որոշ թեթև գումարը, չնչին գումարը, օգտագործեն իրենց բարօրության, իրենց սննդի եւ այլն տան մուքսերի համար։ Ամենալավ բաններ է, շատ գոհ ենք դրանից, իհարկե։